Բայց ոչ ոք այլ լուծման մասին չի խոսում, ինչպես է պատկերացնում։ Չէ, ոչ թե այլ լուծման մասին չի խոսում, այլ ընդհանրապես լուծման տարբերակի մասին ես նույնիսկ։ Ժիրայք, դες Վարդան Օսկանյանը ասում է Արցախ վերադառնալու իրական հնարավորություն կա։ Վարդան Օսկանյանը պատական մարդ չի, առավելևս Վարդան Օսկանյանը, որ ակունքում կանգնած ազնվորություն է բոլոր այս ամբողջ պրոցեսի։ Ես չեմ կարծում, որ իրական հնարավորություն այս պահին ունենք, որովհետև եթե այդ հնարավորությունը լիներ, մենք միանշանակ կօգտվեինք այդ հնարավորությունից։ Ես նաև չգիտեմ, թե Վարդան Օսկանյանը ինչի մեջ է տեսնում այդ հնարավորությունը, եւ եթե կա, ինչու ցույց չի տալիս, որպեսզի մենք էլ օգտվենք դրանից, որովհետև դա մեր երազանքն է։ Այստեղ հարցը այն է, որ մենք պետք է պահանջենք վերադարձը այնպիսի երաշխիքների ներքո, որոնք կարող են ապահովել արցախայության մեր այնտեղ, ուրեմն, անվտանգ կենսագործունեություն, հա, բնականոն կյանքը։ Մենք պետք է հասկանանք, որ ունեցել ենք արդեն նախադեպ, ուրեմն, ռուսական խաղապազորքերի ներկայացվածության տեսքով, եւ այդ երաշխիքը պարզապես բավարար չի եղել, ուստի պետք են շատ ավելի բարձր մեխանիզմներ կիրառել անվտանգային երաշխիքների ապահովման տեսանկյունից, որպեսզի մենք կարողանանք այնտեղ վերադառնալ եւ բնականոն։ Արտակ Բեգլարյանը, ձեր միտքը ասել է, ռուս խաղապաների երաշխիքներով որևէ արցախցի չի վերադառնա Արցախ։ Բայց տեսեք ինչ է նաեւ տեղի ունենում միաժամանակ։ Պաշտոնական Մոսկվան արտգործնախարարության պաշտոնյաների շուրթերով ասում է, որ մեր նպատակը արցախցիներին վերադարձնելն է։ Երևի հասկացել են, որ այս խնդիրը փակուղի է մտնում, թե այլ կոնտեքստ ունի։ Տեսեք, այո, ոչ միայն ռուս խաղապահների տված երաշխիքների ներքո չեն վերադառնա այնտեղ, այլ նաև միջազգային ամենաբարձր երաշխիքների, հա, թեկուզ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից հստակ մանդատի առկայության դեպքում, միջազգային խաղապահ զորքի տեղակայման դեպքում չեն վերադառնա, եթե այդ վերադարձը եւ գործունեությունը, ուրեմն, արցախայության գոյությունը լինի ադրբեջանի իրավազորության տակ, հա, էական չէ, թե վերադարձը կլինի ԼՂ-ին շրջաններ, թե նաեւ հարակից, հա, մենք գիտենք, որ տարբեր, ուրեմն, շրջաններ ադրբեջանի բնակում էր հայ բնակչություն։ Էական չէ, մենք պետք է հասկանանք, որ պարզապես չի կարող որևէ այսպես երաշխիք, հա, թեկուզ միջազգային ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից կայացված երաշխիք, դրված երաշխիք գործել, եթե դա լինի ադրբեջանի իրավազորության ներքո։ Ինչ բան է սարեցում։ Սարեցումը, կարծում եմ, ինքը որպես այդպիսի գործընթացը, տեսեք, մենք սարեցում մենք չենք մասնակցում հապկի միջոցառումներին, կամ որոշակի միջոցառումներ, որոնք որոշտեղության մենք չենք մասնակցում, բայց մեր չմասնակցելը, կա միջոցառումներ, որոնք որ մասնակցում ենք իրականում, այսինքն հապկը այնպես չէ, որ միայն ֆիզիկական ներկայության խնդիր է, ֆիզիկական ներկայությունը, ոնց որ ասած, երկարատև աշխատանքի այն վերջին երևացող պահն է, երբ որ դու մի ժամանակաշրջան աշխատում ես, որոշակի պայմանավորվածությունների շուրջ գալիս ես որոշումների, եւ արդեն ֆիզիկական ներկայությունը ինքը որպես տենց ներկայացական բան ունի ավելի շատ, այդ տեսանկյունից հապկետ աշխատանքը ինքը ամենօրյա ռեժիմով աստեղության, այնպես չէ, որ ամբողջությամբ սառեցված է, բայց առնվազն ներկայացական մասով կարող ենք արձանագրել, որ այո, եւ սառեցված է այն պատճառով, որ աստեղության հապկը որպես անվտանգային համակարգ, եւ մենք այդ համակարգի անդամ, ինչպես ասեցի, եւ դա որևիցե մեկի համար գաղտնի չի իրականում։ Հիմա այդ իրավիճակը չի խանգարում մեզ այլ գործընկերների հետ հարաբերություններով։ Հա, կարծում եմ ըստ էության որևիցե բանով չի խանգարում մեզ, որովհետեւ հանդիսանալով
Եկեք մյուս փաստը արձանագրենք, հանդիսանալով մի անվտանգային համակարգի անդամ, մենք ներկայումս համագործակցում ենք այլ անվտանգային համակարգի անդամի հետ եւ գնալով բավականին այդ հարաբերությունները այլ ավելի սերտանում են, կարծում եմ ապագայում էլ ավելի սերտ են դառնալու, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունն է որպես ինքնիշխան պետություն, այնուամենայնիվ այդ տեսանկյունից ազատ է իր համար դաշնակիցների փնփնտրունքի մեջ, եւ որևիցե մեկը չի կարող Հայաստանի Հանրապետությանը արգելել, բայց այնուամենայնիվ ձեր հարցը հասկանալով, որ ՀԱՊԿ-ի տեսանկյունից մեր համագործակցությունը այլ անվտանգային համակարգի երկրի հետ խնդրահարույց կարող է լինել, բայց մեր խնդիրը նրա մեջ է, թե ինչու համար ենք մենք սկսել փնտրել մեզ համար այլ գործընկերներ, որովհետև այն անվտանգային համակարգի մասը, որը որ հանդիսացել ենք մենք, ըստ էության այն պարտավորությունները, որը որ ունեցել է մեր հանդեպ, չի կատարել։ Դե պարզ է այն, որ ամեն անգամ ՀԱՊԿ-ի վերաբերյալ մեր օբյեկտիվ հայտարարություններից հետո այն կողմից խանդի բազմապիսի տեսարաններ են ցարկում, այս անգամ էլի այդ տեսարանի դա իրականում բավականին բնական է։ Լուկաշենկոն իր ասում է՝ մի արեք, որովհետեւ տեսեք ինչ հետևանքներ է ունենում։ Դա իրականում բավականին բնական է։ Մենք այդ ես կներեք, էլ այդ հետևանքի մասին որևէ չափանիշ ունենք կամ մտահոգություն ունենք, թե ինչ են մեզ ըստ էության մենք հետևանք։ Ինչու են մեզ շանտաժի ենթարկում այս այդ ձեռքը։ Մենք պետք է ելնենք, կարծում եմ նրանից, երբ որ հետևանքի մասին ենք խոսում, մենք մեր գործողությունները հիմա կառուցում ենք նրա պատճառով, որովհետև մենք տեսել ենք հետևանքը նրա, որ մենք հանդիսացել ենք ՀԱՊԿ-ի անդամ։ Ես ունակ շատ ես կարծում եմ Հայաստանը բոլորը շատ ուրախ կլինեին, երբ որ ՀԱՊԿ-ը որպես անվտանգային համակարգ, այն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխանությունը փաստացի ենթարկվել էր եւ սահմանները ենթարկվել են ագրեսիան, ՀԱՊԿ-ը օպերատիվ գործեր։ Չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կա տենց մի մարդ, որը որ չեր ուզի, որ այդ անվտանգային համակարգը իր ամբողջ ներուժով գործի։ Դե ասում եմ, մենք պատրաստ ենք դիտորդներ ուղարկել, դուք չուզեցիք։ Ես չեմ կարծում, որ մենք չենք ուզել։ Ոջալուի մասով ամեն տարի այս պատմությունները կրկնվում են, բայց ոչ այս թափով, ոնց որ հիմա։ Հասկանալի է, բայց կան այնպիսի խոսուն փաստեր, որոնք Խոջալուն դարձնում են առոչինչ ադրբեջանական ձեռագրը։ Հենց ադրբեջանցիների օգնությամբ, ոչ թե մեր փաստերով։ Մութալիբովի հարցազրույցը կա, դրանից լավ հագազենք չկա։ Շատ ճիշտ։ Եվ ուղղակի հիբրիդային պատերազմի մեջ ենք, պարոն Մնացականյան, ամեն ինչը պետք է ճիշտ դիմագրել։ Պարզ է, դա այդպես է։ Հիմա դրանք բաներ են, որոնք ազդելու են Բեռլինում կայանալիք միանշանակ, որպես բանակցային գործոն դրանք լինելու են, եւ որպես բանակցային process-ի, այսպես ասեմ, գործիկ, կարծում եմ Ադրբեջանը օգտագործել է։ Ուրիշ բան թե մենք ինչքան կարողանանք նման պահանջ պայմաններին ճիշտ հագափաստարկներ եւ ճիշտ Բեռլինում կարող է տեղի ունենալ ճիշտ հակառակը, ոչ թե դեպի առաջ, այլ դեպի հետ։ Այո, ռեգրեսը կարող է լինել։ Ես հակված եմ նման կարծիքի, որովհետեւ պայմանները շատացել են։ Այսօրվա դրությամբ շատ հարցերում չկա ընդհանուր հայտարար, առ այսօր մինչև հիմա դեռևս չեն քննարկվել, թե ի վերջո որ քարտեզներով պետք է դելիմիտացիա ու դեմարկացիա անեն, ուր մնաց հազար ու մի հարց։ Ավելին ասեմ, այստեղ նաև տերմինաբանության խնդիրներ առաջացել, ի դեպ որպես պայման արդեն բավականին լուրջ ձևով փորձում են նույնիսկ միջազգային հարտակներում, վերպետական կառույցներում ստիպեն, որ Հայաստանը չօգտագործի Լեռնային Ղարաբաղ տերմինը անգամ։ Դուք պատկերացրեք, այսինքն կոնֆլիկտը բերում են այլ հարթություն։ Կոնֆլիկտը ամբողջությամբ փորձում են անվանազրկել նույնիսկ։ Իսկ այս պայմաններում, եթե մենք ունենք նաև դեռևս ոչ հանգուցալոծված Արցախի կոնֆլիկտ, դուք պատկերացնում եք, ինչ խնդիրներ են առաջ գալու հիմա։ Էլ չասեմ պատերազմի ռիսկը, հավանականություն, որտեղ Ալիևը ինչպես է խոսում է ուլտիմատումներ լեզվով։ Էրեք Ստեփանակերտի հրապարակից շատ անկեղծ խոսում էր առայն, որ թշնամանքը այն աստիճանի է եւ ցասում այն աստիճան, որ 300 տարի անցնի, մենք ապրելու ենք դրա հետ մեկտեղ։ Դա այդպես է, դա դնենք մի կողմ, բայց վերադառնանք Բեռլին, շատ կարևոր հանգամանք է, կա այստեղ երրորդ կողմ։ Տեսեք, չէի ուզենա ձեր տաղավարում նման բան ասել, բայց ստիպում եք ասեմ։ Ուրեմն տեսեք,
Ես դա գնահատում եմ որպես եւս մեկ ադրբեջանական դիվանագիտական հաջողություն, հաղթանակ չասեմ, հաջողություն։ Հաջողություն այն է, որ Ադրբեջանը, իդեպ շատ քիչ է խոսում վերլուծական, հա, փորձագիտական դաշտում, Ադրբեջանը այս հատվածում կարողացավ ինչ անել։ Կարողացավ այնպես անել, որ ձեր ասած երրորդ կողմ միջնորդային առաքելությունը այլևս չլինի։ Ինչպես։ Փորձեց այնպիսի տպավորություն ստեղծել, որ Հայաստանին ներքաշեց երկկողմ հարաբերությունների համաչափ, որտեղ որ երրորդ կողմի միջնորդային բանակցությունների համատեքստում մասնակցությունը ձերբազատվում է։ Որտեղ է Երևանում դա փոխվարչապետերի հանդիպումը նկատի ունի։ Տեսեք, Ջեյհուն Բայրամովը հստակ արդեն արձանագրում է, այո, Ջեյհուն Բայրամովը հստակ արձանագրում է, որ մենք արդեն իսկ հասել ենք այն մագարտակին, ենթադրում եմ, որ դա արդեն ներ ինչ հետ կուլիսային պայմանավորվածության արդյունք է, որովհետև այդ դիվանագետ այն մարդը չի, որ հենց այնպես արտահայտվի։ Համենայնդևս վերջինը ասում է, որ մենք կարողացել ենք գալ համաձայնության, ըստ որի երրորդ կողմը, որպես միջնորդ ընդհակառակը մեզ խանգարում է։